Սիրելիներս, թեյ ձմռան համար վերցնում ենք 4-5 հատ մեխակի փոքր այդ բուտոնները, վերցնել փոքր կտոր դարչին, այնուհետև կոճապղպողի մի փոքր, կարելի ասել, բարակ կեղևիկներ և անպայման մեջը լցնել կամ նարինջի մի փոքր հյութ, կամ լիմոնի հյութ և եթե ձեր մոտ շաքարային դիաբետ չէ, ապա անպայման նաև կարելի է մեկ թեյի գդալ մեղր և այդ հրաշք թուրմը, պատկերացնում եք, հրաշք թեյը կփրկի ձեզ և հիվանդություններից, և հազից, և վիրուսային հիվանդություններից, և ձեր օրգանիզմը կմաքրի, այսինքն աղեստամոքսային տրակտից կհեռացնի խարամները և ամենակարևորը խոլեստերինը կքչացնի արյան մեջ։ Սիրելի իմ ժողովուրդ, օգտագործեք, որպեսզի լինեք միշտ առողջ։